Քրիստոսով ողջունում եմ բոլորից, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Եվ այսօր կարդալու եմ ես Հովանես ավետարանիչ 13-րդ գլուխ 12-րդ խոսքը։ Խոսքից 12-13-14-րդ խոսքերը։ Եվ երբ որ նրանց ոտները լվացավ, իր հանդերձներն առավ եւ դարձյալ սեղան նստեց, եւ նրանց ասաց. «Գիտեք, ես ինչ արեցի ձեզ. Դուք ինձ կանչում եք Վարդապետ եւ Տեր, եւ լավ եք ասում, որովհետեւ եմ. Արդ, եթե ես Տերս եւ Վարդապետս ձեր ոտները լվացի, դուք էլ պետքա իրար ոտները լվանաք. Որովհետեւ ես ձեզ օրինակ տվի, որ ինչպես ես ձեզ արի, դուք էլ անեք»։ Սիրելի քույրս եւ եղբայրս, երբ որ Հիսուս Քրիստոսը զատկի տոնին, սեղան նստած աշակերտների հետ ուտում էր, մենք արեք հասկանանք հոգևոր, որովհետև ինչի հոգևոր հասկանանք, սեղան նստած հաց էին ուտում, դրա հոգևորը շատերն են սենց ասում, էլի, որն է, եթե աստվածաշունչը աստծո հոգին է, նշանակում է աստվածաշունչը հոգևոր է, հոգին է, աստծո շնչն է, շնչով է գրված, դրա ապացույցը Հիսուս Քրիստոսն ասեց, որ ինչ ձեր հետ խոսացի, այն ես որ ձեր հետ խոսացի, դա հոգի ու կյանք է, խոսքերը հոգի են, ու կյանք է, որ պետքա գործի դրվի։ Եվ շատ տեղ էր աստվածաշնչի մեջ, մենք բոլորս վկայում ենք, որ աստված հոգի է, աստված սեր, աստված հոգի է, բայց աստծո խոսքը գիրենք կարդում, գիրենք հասկանում, գրով աստված խոսած մեր հետ, որ մենք որպես մարմին հասկանանք իրա։ Հիսուս Քրիստոսն ասաց, ես ձեր հետ երկրավոր բաներն եմ խոսում, չեք հասկանում, երկնավորը որ խոսան ոչ կհասկանան։ Դրա համար քանի մենք երկրավոր ենք, երկնավորները չենք հասկանում։ Այնքան ժամանակ մինչև ընդունենք Հիսուս Քրիստոսին, այսինքն Սուրբ Հոգին, երբ որ գա մեր մեջ, այն ժամանակ արդեն հոգևորն ենք սկսում հասկանալը։ Այն ժամանակ արդեն հոգևոր ենք սկսում վարվելու գործելը։ Լավ, սեղանի վրա նստած Հիսուս Քրիստոսի իր աշակերտների հետ ուտում էր, ինչ էր ուտում, ասու խոսքը ուտելուց հետո օրհնեց, ասեց, սա իմ մարմինն է, սա ուրիշ թեմայա, կխոսենք այդ թեմայի շուրջն էլ, բայց ոտքերը լվանալը, լված ոտքերը աշակերտների, հաց ուտելուց հետո աշակերտների ոտքերը լված, ու ասեց, իմացաք ես ինչ արեցի ձեզ, ին որ ես ձեզ Տերս ելնելով, Տերն ու ձեր Վարդապետն եմ, դա ճիշտ է, ու ես ձեր Տերը ելնելով ձեր ոտքերը լվացի, ու դուք էլ պետքա իրար ոտքեր լվանաք։ Այսինքն այսօր եթե մենք Քրիստոսի աշակերտներն ենք, եթե մենք այսօր Քրիստոսի հետ ուտում ենք այն կերակուրը, խոսքը ուտում ենք աստվածային, Քրիստոսի հետ, հոգու հետ, այդ ժամանակ, սիրելի քույրս եւ եղբայրս, մենք պետքա իրար ոտքեր լվանք, ինչպես մեր Տերն ու Վարդապետը մեր ոտքերը լվաց։ Սա ինչ է նշանակում ոտքեր լված, էլի ֆիզիկապես չեմ ասում ես, հոգևոր, լավ, հոգևոր ոտքերը լվանալը որն է, երբ որ ոտքը ավետարանության ոտքերի խորհրդապատկերն է աստվածաշնչի մեջ, Երանի նրանց ոտքերին, որ ավետարանության համար կվազեր, վայ չարության համար վազող ոտքերին, տեսեք, կա երկու ոտքեր, երկու միտք մեր մեջ, որ տանում են այս կյանքի մեջ, մի ոտքը մեզ տանում է չարության, մի ոտքը մեզ տանում է, այսինքն ոչ թե մի ոտքը, այլ մարմնավոր ոտքը մեզ տանում է չարության, հոգևոր ոտքերը ավետարանության ու փրկության։ Դրա համար Հիսուս Քրիստոսը մեր ոտքերը լվաց, ինչի համար, որովհետև մեր հոգևոր ոտքերը փոշոտվում է ավետարանության ժամանակ, մեր քայլելու գնալու ժամանակ։ Ինչպես է փոշոտվում, սա ինչ է նշանակում։ Երբ որ ես գնում եմ մեկին վկայելու, խոսալու, ասու խոսքը, քարոզելու կամ, մեկը հակառակում է ծիծաղում այն վրա, Եվ այլը, ես նեղվում եմ, հենց նեղվեցի, փոշի անստեմ իմ ոտքերի վրա, ես իմ գնացած ոտքերի արդյունքը փոշոտվում է, կամ ասենք արդյունք չեմ ստանում, նեղված հետ եմ գալի, կամ չեմ էլ ուզում աղոտկանեմ իրանց համար, մեգա տենում եմ հակառակության ոգով են լցված, սա փոշի է, որը նստում է մեր վրա, սիրելիներ, իսկ այդ փոշին իմ ոտքերից լվացող է պետք, ինչի՞ չասես ձեր ոտքերի փոշին լվացեք դուք, Հիսուսը որ ասեց, դուք մեկդ մեկին լվացեք, ես չեմ կարա փոշոտվածին ոտքերը գամ տունը լվանամ, կարամ, բայց Հիսուսը ուզեց, որ դուք լվաք ձեր ոտքերը, մեկը մյուսի ոտքերը, մեկդ մյուսին լվանաք, այսինքն այդ փոշոտված ոտքերը, այդ քո նեղվածությունը, այդ քո, ասենք շատ հնարավոր է, այդ խոսակցության մեջ վիճվել ես մեկի, այդ բարկացել ես մեկի վրա, այդ փոշիները, որ նստելա քո վրա,
այդ փոշիները, պետք է եղբայրդ մաքրի քեզանից, ոչինչ եղբայր ջան, ոչինչ պատահում ա, բագիտես ինչ դժվար ա, Հիսուսն էլ այդ ճանապարհով գնաց, արեք աղոտ կանեք թողեք փոշին մաքրի տերը, ոնց լվաց մեր ոտքերը, ես էլ քո ոտքերն եմ լվում, ես քեզանից չեմ նեղանում, եղբայր ջան, ոչ էլ դու ուրիշից նեղացի, ոչ էլ դու ինձանից, եւ այլ եւ այլ, այս ես մեկս մյուսի ոտքեր լվանում ենք, քաջալերելով մեզ, մեկս մյուսի. Ահա ոտը լվայի խորհուրդը, սիրելի քուրիս և եղբայրս, իսկ ոմանք մարմնավոր ֆիզիկական, ես դեմ չեմ մարմնավոր ֆիզիկական ոտ լվալու, իրականում ես դեմ չեմ, ինչի համար, որովհետև դա ինձի օգնում ա խորապես ավելի սիրելու, ավելի խոնարհեցնելու ինձի, երբ որ ես եղբորն ասեմ սիրում եմ, իրոք սիրեմ, հարգեմ այդ եղբորը, բայց որ ոտքերն էլ իրա լվանամ, ասենք ծիսակատարության պես, Հիսուսն ասաց արեք սա, եթե ես իրականում էլ իրա ոտքերը լվանամ, իմ մեջ ավելանում ա խոնարհությունը, իմ մեջ սերը կրկնապատկվում ա իրա հանդեպ, այդ եղբոր հանդեպ, ֆիզիկապես ես չեմ կարող, Հակոբոսի խոսքերը նորից հիշենք, սիրելիներ, որ եթե տենաս եղբայրը ծոված կամ մի բանի կարիք ունեցող, ասես գնա խաղաղությամբ կեր ու հագնվի կամ, չես կարող ասես մինչև ֆիզիկապես չօգնես դու իրան, որտեղ քո ներսի հասկացողությունը գործում ա քո ֆիզիկականը, դու ոնց ես քո երեխուն սիրան, ոչ թե բարերով խոսքերով, այլ նրա համար հոգես տանեմ, հագցնեմ, կերցնեմ եւ այլ եւ այլ, պոզի թողեք քո գնա, ես մարդ գիտեմ իմ մանկության ժամանակ, փոքր ժամանակ մեր մոտից, մեր գյուղից, ամբողջ կյանքը ինքը սովխոզում աշխատում էր հողերի փոշիների մեջ, ծակ շալվարով, մաշված կոստյումով, ամբողջ կյանքը աշխատում էր, փողը հավաքում էր, բայց իր երեխեքին բարձագույն տալու համար, ընդունելու համար, սիրելի քուրիս և եղբայրս, սա պետք է մենք հասկանանք, որ մենք ասու որդիներ լինելով, Աստված մեզ ներելով, մեր մեղքերը ներելով, լվալով մեզ, մենք էլ պետք է պարտավոր ենք մեր եղբայրներին անենք, մեկս մյուսի ոտքեր պետք է լվանք, ֆիզիկական լվալը, եթե մեկը չի լվում, կան եկեղեցիներ չեն լվանում, օրինակ ես որ նոր եկ եստե Մոսկվայում, մեզ զալում, դահլիճում էինք, վարձել էինք, արենդով էինք վերցրել ու հավաքույտներ էինք կազմակերպում այդտեղ, ասենք ամեն կիրակի, եւ այդ ամեն կիրակի օրը չենք կարա մենք իրար ոտ լվայինք, այդ զալի մեջը, այդքան ժողովրդի մեջը շատ էին, հնարավոր չէր, որ ուզենայինք հնարավորություն կստեղծեին, բայց ահագին բաների հետ է կապված ու այդքան էլ բան չէին համարում այդ ավակ մեր եղբայրները, կարևորություն չէին տալի դրան, բայց դե ոչինչ, դրա մեջը ոչի բան չկա, կարևորը դու հոգով քո եղբոր ոտքերը լվաս, կարևորը դու ներես քո եղբոր մեղքերը, դու լվաս եղբորդ փոշոտված աշխարհից, փոշոտված են փոշին, որը նորից եմ կրկնում, մեղքերն ա, մանր մեղքերն են, ջուրին պաշարող մեղքերն են, որ ուզես թե չուզես ստացվում ա, ուզես թե այ այն եղբայրը ինձի թարս նայեց, հլը տես ես երկեցի այդքան սաղ ուրախացան, այն եղբայրը չուրախացա, ոչ էլ ծափեր տալի եւ այլ եւ այլ, դրանք փոշոտվում ես դու, այդ փոշին պետք ա մեկս մյուսին լվանք, քաջալերենք, զորացնենք, Հիսուս Քրիստոսի անունով բարձրացնենք, սիրելի քուրիս և եղբայրս, ոտը լվայի խորհուրդը սա ա, ոչ թե ֆիզիկական ես մեկի ոտքերը լվամ, բայց ես թարս նայեմ, սրդով ատեմ իրան, բայց քանի որ սաղանում են, ես էլ անեմ, մի անգամ զորրով կլվաս են զզվելով կարողա բան, բայց երկրորդ, երրորդ, չորրորդ անգամ արդեն սովորական կլինի իր համար լվալը, ու նաև սովորական կլինի ատելը, բայց որ հոգևոր դու հասկանաս դրա խորհուրդը, հոգևոր ներես իրա մեղքերը, դու էլ քո համար ոտ լվալը իրան սովորական բան կլինի, քո համար իրա համբերելը սովորական բան կլինի, իրա ոտքերն ես լվում դու արդեն, այսօր մեկ եղբայրներից մեկը վիրավորում ա մեկին, նեղված ա մեկը մյուսի դեմ, ու երբ որ այս նեղված եղբայրը տեսնում ա նրա անհաջողությունը, տան ուրախանում այ տենց, բա Աստված կա է, տեսար ոնց սենց արեց, դա ոտ լվալ չի, սիրելի քուրիս և եղբայրս, Հիսուսը տես չարեց, ասեց ես օրինակ ծառայեցի ձեզ, ինչ որ ես եմ անում, դուք էլ արեք մեկդ մյուսին, մենք որպես Քրիստոսի աշակերտներ բոլորս, ինձ ու քեզ ա վերաբերվում, սիրելի քուրիս և եղբայրս, բոլորս պետք ա լվանք իրար ոտքեր, բոլորս պետք ա իրար ոտքեր լվանանք, անպայման պետք ա լվանանք, հոգևոր իմաստով պետք ա մենք ներենք, զիջենք, սիրենք, սա որ մենք հասկանանք, մեր մարմինը կգործի արդեն, դա կանի,
Ես չեմ նկատի չունեմ ֆիզիկապես ոտ դվալը։ Այս խորհրդի մասին, այսքանը սիրելի քույրս եւ եղբայրս, լինենք այն գիտակցության հասակի մեջ, որը ուներ Հիսուս Քրիստոսը։ Պողոս առաքյալի խոսքերով ասած, հասնենք Քրիստոսի լման հասակին։ Կա մեզ հնարավորություն հասնելու, տրված է մեզ հնարավորություն հասնելու։ Մեր հայրը, Եհովա հայրը մեզ շատ է սիրում։ Ինչի համար, որովհետև իր խոսքը մեր մեջ է, իր որդին մեր մեջ է։ Որովհետև իր որդին մեր մեջ ընկնելով, մենք էլ ենք որդը գրվում, մենք էլ ենք դառնում իր որդին։ Սա պետք է մեզ ստիպի, որ մենք հավասարակ կշռվենք, մենք զգանք, մեզ տեսնենք, մեզ, որ Աստված միշտ մեր հետ է։ Եթե ես որ տեսնեմ Աստված երկնքում է, պետք է գա երկնքից, ես կհամարձակվեմ մեղք գործեմ, կասեմ, դե լավ, որ եկա, պդի չարին խորտակի, մեզ էլ փրկի։ Դե մարմնովերը մեղք կգործեմ, էլի, բայց որ ես հասկանամ, Աստված իմ մեջ է, ամեն իմ մտածմունքը տեսնում ու լսում է, իմ մեջ է, էլ ես կհամարձակվեմ մեղք գործեմ։ Չեմ համարձակվի, սիրելի քույրս եւ եղբայրս, ահա հոգեվորի հասկացողության օգուտը, իսկ գրի հասկացողության օգուտը սպանում է։ Հիսուսը պիտի գա, սաղին կոտորի, մեզի փրկի, բա, դե մարմին ենք, բա, գրված է, մարմին է, մարմնով ենք, պետք է մեղք գործենք եւ այլ եւ այլը։ Ու սա ստիպում է, այդ հասկացողությունը ստիպում է մարդկանց ատելության տանել, բամբասանքի, դատի եւ այլ եւ այլ, ապրել այնպես, ինչպես ապրում են աշխարհի մարդիկ, ինչպես ապրում են բոլոր մահկանացու մարդիկ։ Թող ես իմ խոսքերի մեջ փառավորվի Հերը Որդին և Սուրբ Հոգին, որի առաջ խոնարհվենք, որի առաջ ամեն փառն ու պատիվը միմյանց իրանց տանք, սիրելի քույրս եւ եղբայրս, ամեն։